Թուրքիան պատրաստ է, Էրդողանը դիմել է Հայաստանին։ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունների աստիճանական կարգավորմանը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, հայտնում է ՌԻԱ Նովոստի լրատվական գործակալությունը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ավելի վաղ հայտարարել էր, որ տարածաշրջանային խաղաղության համատեքստում դրական ազդակներ է տեսնում Թուրքիայից։ Հաջողություն է մաղթում Հայաստանի նոր կառավարությանը, մեր տարածաշրջանը կառուցողական մոտեցման կարիք ունի։ Նույնիսկ եթե տարաձայնություններ կան, անհրաժեշտ է զարգացնել բարի դրացական հարաբերությունները տարածքային ողջականության և ինքնիշխանության հարգման հիման վրա։ Հետևաբար մենք կարող ենք աստիճանաբար կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ, որի նոր կառավարությունը հայտարարել է այս ուղությամբ շարժվելու պատրաստակամության մասին, ասել է Էրդողանը։ Նույն ամբռնումով Ադրբեջանն առաջարկում է բանակցություններ սկսել Հայաստանի հետ, համապարփակ խաղաղ համաձայնության հասնելու համար։ Այս մոտեցման շնորհիվ հարավային Կովկասի զարգացման համար նոր հնարավորություններ կհայտնվեն։ Մենք պատրաստ ենք աշխատել բոլոր կողմերի հետ։ Օրակարգում Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Իրանի և Հայաստանի մասնակցությամբ 5 պլատֆորմ կամ 6 պլատֆորմ ստեղծելու մեր առաջարկն է։ Մենք առաջարկել ենք այստեղ ներառել նաև Վրաստանը։ Եթե նման հարթակ կազմակերպվի, տարածաշրջանը շատ ավելի հանգիստ կդառնա, ասել է Թուրքիայի նախագահը։ Նա հավելել է, որ տարածաշրջանում անհրաժեշտ է կառուցել երկաթուղիներ, մայրուղիներ, որոնք կմիացնեն երկրները, և այդպիսով բազմաթիվ խնդիրներ կհաղթահարվեն։ Մենք այդ հարցերը քննարկեցինք Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ և համաձայնության եկանք, և Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևի հետ նույնպես։ Իրանի նոր նախագահի հետ ևս մենք այդ թեման կքննարկենք, ասել է Էրդողանը։